այս դուրս է մեկ այսօր Հայաստանից 86 թվականին, 1986 թվականին ապրում եմ Մոսկվայում։ Բայց երբեք իմ կապը չեմ կտրել։ Իմ այցի նպատակն է, որպեսզի իրար հետ միասին ընտրենք մի ճանապարհ, որը մեզ կբերի երջանկության, որ մենք կարողանանք իրար հետ միասին կառուցենք հզոր զարգացած սոցիալական խնդիրներով ապահովված մի երկիր մեր հզոր բանակով, որպեսզի մեր երիտասարդությունը ունենա համապատասխան կրթություն։ Այսօր եթե իրար հետ միասին կարողանանք միասնություն կազմենք, իհարկե հավատացեք, որ կարող ենք անել այն, ինչ որ չեն արել վերջի 30 տարվա ընթացքում։ Սա ավելորդ խոսքեր չի։ Տեսեք, ես եկել եմ, ոչ մասնակցում եմ, ոչ էլ ուզում եմ դեպուտատ, ես իմ վարչապետ, բայց երկրի վիճակը այնքան է վատ, որ իմ խիղճը թույլ չի տալիս, որ ես կողքից նայեմ և չգամ չմասնակցեմ։ Եվ չգամ ձեր հետ չհանդիպեմ։ Կապ չունի, դուք 1000 մարդ ավակվե, 500 հոգի, 10 մարդ։ Սա ցույց է տալիս, որ կան խնդիրներ մեր երկրում։ Կողքից ես, գիտեք, բարձր խոսքեր չեմ ասում, ամեն ինչ ես ունեմ փարկաստում, բայց իմ խիղճը թույլ չի տալիս, որ ես չգամ չմասնակցեմ և չասեմ։ Ու շատ-շատ գործեր ունեմ, իմ բոլոր գործերը թողած, այսօր ես ձեր հետ միասին այստեղ եմ գտնվում։ Որպեսզի այդ մեկը մեկին փոխանցեք, կապ չունի, մենք այստեղ քանիշքան մարդ ենք, ամեն մեկը մեկին փոխանցեք, չի կարելի, դուք մի ձեր ապագան կործանեք, ձեր ամեն մի ձայնը մեզ նշանակություն ունի, ամեն մի ձայնը ձեր երեխաների այս լավ գեղեցիկ երիտասարդության ապագան է։ Եթե մենք այսօր դա չանենք, եթե չփոխանցենք մեկս մյուսին բոլորին, որ գիտեք ինչ կա, մենք պետք է ճիշտ ընտրություն անենք, մենք պետք է բոլորս գնանք ընտրությունների մասնակցենք և մեր ձայնը տանք այն մարկանց, ովքեր հավատում են։ Տեսեք, ասում են, երկու մասի են բաժանել, ամբողջ հերոստատեսությունը, ես որ նայում եմ, սևեր, սիպտակներ, այսինքն հին և նոր իշխանություններ, արդեն սկսել արտագաղթը։ Ես Ռուսաստանից, գիտեք, Մոսկվայից եմ, Ռուսաստանից եմ, Ռուսաստանի հայերի միության նախագահն եմ և 650 քաղաքից ավել մենք մասնաճյուղ ունենք։ Բոլոր տեղերը արդեն մարդիկ գտնում են։ Եվ որ զանգարում են մեզ, մեր բարեկամները, ընկերները, մի խնդրանք ունեն, մի բան արեք, մի գործ արեք, գանք այնտեղ։ Ընտրություններից հետո, եթե այդ մարդիկ գան իշխանության, այդ արտահոսքը մի քան անգամ կավելանա։ Իսկ մեր երկիրը, որպեսզի ծաղկի զարգանա, ճիշտ հակառակը, պետք է դրսից մարդիկ գան, պետք է 4-5-6 միլիոն մարդ ապրի այս երկրում։ Այդ մարդիկի վիճակի չեն աշխատանքի տեղերով ապահովելու։ Տեսեք, Սևանը սոցիալական 30-ից ավել ձեռնարկություններ, Սևանի շրջանը։ Այսօր ինչ ունի, ինչ են աշխատում, ուր են, որն է օգնությունը կառավարության ձեզ, ուր են մեր երիտասարդները այսօր, որտեղ կարող են լավ կրթություն ստանալ, ինչ պայմաններ ունեն իրան գնան սովորելու, սովորեն, որպեսզի ինչ անեն, որտեղ աշխատեն։ Այ այդ է խնդիրը, մեծ խնդիրը, այս մարդիկի վիճակի չեն։ Մենք ունենք շատ լավ թիմ, մենք ունենք միջազգային կապեր, հավատացեք, դա չկա այսօր, այդ ձեր ամբողջ ցուցակ իրար հետ վերցրեք, չկան այդպիսի մարդիկ։ Ես ասում եմ, տեսեք, եկել եմ, ուզում եմ միացնեի մի քանի պարտիաների, չեն միանում, բոլորը առաջի տեղն են ուզում, պրոբլեմներ կա, խնդիրներ կա։ Այսօր ես ընդառաջում եմ, մեր տունը Հայաստանն է, Տիգրան Ուրախանյանն է։ Իգրան Ուրախանյանը շատ լավ, դուք ինչ չգիտեմ, ինչքանով գիտեք, ես իրան այստեղ եմ ծանոթացել, ոչ բարեկամը, ոչ էլ որից մի բան, ծանոթացել եմ մեկ ամիս առաջ, եւ որ ես իրայ զրուցեցի, խոսացի մեր ապագայի մասին, մեր երկրի, մեր օրենքների, մեր սիստեմ, ինչպես անենք սիստեմ, սիստեմային պետություն կառուցենք, որ մենք հանգիստ լինենք, որ մենք ազատ լինենք, որ մեր երեխաները բանակից հետ վերադառնան, որ մեր գերիները չմնան այնտեղ, 10 միլիոն հայ մենք պետք է միանանք իրար, միանակ պետությունը կառուցենք, մենք ունենք այդ հնարավորությունը, մենք կարող ենք կառուցել ամենահզոր պետությունը, հավատացեք, մեր մասշտաբով, մեր եղած հնարավորություններով։